Նայում էի Սամվել Կարապետյանի բացառիկ մամուլի ասուլիսը և մինչև եթերումս մանրամասն կանդրադառնամ այդ ասուլիսին, հիմա կարճ մի քանի բան ասեմ։ Նախ, պարոն Կարապետյան, դուք ստում եք ՀԱԿ-ի հետ կոալիցիան չկայանալու պատճառների մասին, սա արդեն վատ է, պատճառը տարբեր օրակարգերը չի եղել։ Երկրորդ, երբ դուք ասում եք, թե Նիկոլ Փաշինյանը ինչ-որ սնկեր է բերել և նրան պետք չի լուրջ վերաբերվել, ապա եկեք ի նկատի ունենանք և փաստենք, որ այսօր Նիկոլ Փաշինյանը ունի աջակցություն ԵՄ-ի, Թուրքիայի, Ադրբեջանի կողմից, և ինչպես հենց ինքներդ եք հայտարարել, Նիկոլ Փաշինյանին ուղղորդում է Ռուսաստանը։ Հետևաբար, գուցե ճիշտ կլիներ դուք էլ այդ սնկերից մի փոքր գնեիք, թեկուզ հենց Փաշինյանից։ Եվ երրորդը, դուք ասում եք՝ եկեք չխոսենք այսօր հետընտրական պրոցեսներից, ընտրություններից հետոյի մասին հիմա չխոսենք։ Այսինքն, և նորից ձեր հույսը դնում եք ժողովրդի վրա, ասելով, թե ժողովուրդը գիտի ինչ պետք է անել։ Պարոն Կարապետյան, մենք արդեն մի քանի անգամ անցել ենք այս շրջանի միջով, երբ ասել են, դե ժողովուրդը չեկավ, ժողովուրդը չմիացավ, նորից նման ճոխություն մեզ չեն կարող թույլ տալ, առանց իմանալու, թե դուք ինչ եք անելու, եթե իշխանություն չլինեք։ Եվ վերջում, անկեղծ ինձ ընդհանրապես դուր չեկավ ձեր և ձեր մամուլի խոսնակի մի տեսակ վերևից վերաբերմունքը լրագրողներին։ Այս պահին այսքանը, մնացածի մասին մանրամասն կխոսեմ եթերումս։